2021 թվականի Սուրբ Ծննդյան ջրակալույցի բացահայտեցյալ ընթերցումներ մատուցում Սուրբ Հակոբ եկեղեցու Գիրակնորյա դպրոցի աշակերտներուն։ Ընթերցում ելից գիրկեն արավոտուն դեր եկիպտացիներուն բանակին նայեցավ գրագի եւ ամբի սյունի մեջեն եւ խռովության մեծ ցկեց զանունք գաբեց անոնց գարքերուն անիվները որոնք դժվարությամ հարաճ գերտային այնպես որ եկիպտացիները ասին փախչին դեր ինք կբադերազմի եկիպտացի դեմ դերը ըսան մոսեսի ցեկը ծովուն վրա երկար է եւ թող շուրերը իրենց դեղը թարնան եւ ծածկեն եկիպտացիները անոնց գարքերն ու հեծյալները մոսես ցեկը երկարեց ծովուն վրա եւ արավոտուն շուրեր իրենց դեղը թարցան եկիպտացիները փախան ալիքներուն արջևեն փած դերը զանոնց զով տապեց եւ ճուրերը իրենց դեղը թարցնելով ծածկեց գարկերն ու հեծյալները եւ փարավոնի ամբողջ զորքը այն օրը դերը բերեց իր ժողովուրդը ընթերցում ելիթ գիրքեն այնադեն մոսես եւ ժողովուրդը հետեւյալ երգը երգեցին դիրոջ բիդի օրներքեմ դերը որով եթե պարավոր հաղթանակ դարավ ցիերն ու հեծյաները ձով ցկեց դերն է իմ օգնականս եւ իմ երկս ան եղավ զիս փրգողը ան իմ աստվածս բիդի պարավորեմ զայն ան իմ հորս աստվածը բիդի կողապանեմ զայն դերը հզոր բադերազմող է դերը անոր անունը Փարավոնին գարկերն ու անոր ձորքերը ձովը ցկեց անոր ընդիր հեծաները գարմիր ձովը մեջ անգղմեց անտունները ծածկեցին զանոնք եւ անոնք քարի բես ճուրերուն հադակը իջան ընդերցում ելից գիրքեն քու աչդ ով դեր փարավորը իր զորությամբ քու աչդ ով դեր խորտագեց թշնամին քու փարքիտ մեծությամբ ճախճախեցիր քեզի հակարակողները քու փարգությանդ գրագը խրգեցիր եւ զանոնք ճարագեց եղեկի բես քու ռունկերուտ շունչով ճուրերը գուդակվեցան հեղեղները բարիսպի բես կանգնեցան ձովուն սրդին վրա ալիքները բախեցան թշնամին գսեր միդի հալածեմ ու հասնիմ ավարը միդի փաշնեմ եւ անոնցով միդի հակենամ սուրս միդի քաշեմ եւ ցերկս միդի գոդորե զանոնք Կուհովը դղրգեցիր եւ ձովը զանո ծածկեց։ Գաբարի բես ընգղմեցան ճուրերու հորցանքին մեջ։ Անթերցում Միքիա Մարգարեի քիրքեն։ Եվ Թուն Բեթլեհեմ Դուն Եֆրաթայի Հութայի ցեղախումբերեն փոքրակույնն ես Թուն։ Ինձի համար քեզ մե պիտի ծնի ան, որ իմ ժողովրդիս վրա պիտի իշխե։ Ան, որ ունզակումը աշխարի սկիզբեն առաջ Հավիդյաններ են գուկա ամբիդի գանկնի եւ իր հոդ հովի ծիրոց զորությամբ իր աստծո անվան փարգով եւ իր ժողովուրդը անթորության մեջ պիտի մնա որովհետեւ ան մինչեւ աշխարի ծայրերը պիտի դարաձե իր իշխանությունը ան իր ժողովրդին խաղաղություն պիտի ըլլա այնադեն Հակոբի մնացորդը ծիրոջ մեջ իջնող ծողի պես կամ խոդին վրա ինգող անձրևի գաթիլներուն նման Թարմություն պիտի բերե բազմատիվ ժողովուրդներու, որոնք մարդոց մեն հույս չունին, եւ ոչինչ կսպասեմ մարդու որդիներեն։ Ընթերցում արագներու քիրքեն։ Ասոնք Դավիթի որդի Սողոմոնի արագներեն են, որոնք կոգնեն իմաստություն ու խրադը ճանչնալու, հանճարին խոսքերը հասկանալու, իմաստուն գրթություն մը, այսինքն արդարություն տադողություն եւ ուղամեդություն ցերկ բերելու բարձամիտներուն իմաստություն եւ երիտասարդներուն քիդություն եւ ըսկաստություն դալու ալապանություն ու փոխապերությունը եւ իմաստուններուն խոսքերն ու խրտնապանությունները հասկանալու իմաստունը եթե լսե իր իմաստությունը պիտի ավելցնե հանճարեղը եթե լսե առաջնորդելու կարողություն պիտի ստանա իմաստության սկիզբը աստվածավախությունն է Միան հիմարն է, որ իմաստություն եւ գրթություն գմեժե ու գանարք է։ Որդյակ, հորդ խրադը մտի գրե
եւ մոր տված խորուրդը մի մերժեր, որովհետեւ անոնք գլխուտ թրված տակ եւ վիզետ կախված մանյակ միդիելան։ Ընթերցում Եսայի Մարգարեի Կիրքեն։ Խավարի մեջ քալող ժողովուրդը մեծ լույս մտեսավ։ Մահվան ծվերի երկինքի մեջ բնակողներուն վրա լույս մծակեցավ։ Այս աստղը բազմացուցիր, ավերցուցիր անոր ուրախությունը, որով հետև գոդրեցիր անոր վրա ձանացող լույսը, անոր թիվունքը ցաղգող մդրակը եւ անոր վրա բռնացող ծուբը, այնպես ինչպես գոդրեցիր Միթյանի փանակը։ Պատերազմի բոլոր զենքերը եւ արյունաթաթախ հանդերձանքները պիտի այրևին եւ հրո ճարակ դառնան։ Ընդերցում Եսայի Մարգարեի Կիրքեն։ Մեզի մանուկը ծնավ, որդինը դրվեցավ մեզի։ Այն իր ուսերեն պիտի առնի իշխանությունը եւ պիտի գոչվի մեր խորուրդի ավետափեր։ Սկանչելի խորուրդական, հզոր ասված, հավիտենական հայր եւ խաղաղության իշխան։ Անոր հարաճուն պիտի իշխանությունը պիտի բերե խաղաղություն մը, որ սահման չունի։ Ընդերցում Եսայի Մարգարե Կիրքեն։ Հեսեի գդրված փունեն շարավիղ մը պիտի ելլե, անոր արմադեն ընձյուղ մը պիտի պուսնի, որուն վրա պիտի հանգչի դիրոջ հոգին, իմաստության եւ հանճարի հոգին, խորուրդի եւ զորության հոգին, գիտության եւ աստվածավախության հոգին։ Աստծո երգուղով լեցված ան երևույթներեն պիտի չտադե եւ լսածներուն հիման վրա պիտի չվճրե, այլ ամենայն արդարությամբ իրավունք պիտի ունենա աղքատին, իրավունք պիտի բաժե զանոնք զերգողները, իր խոսքը քավազանի վես պիտի հարվածա երգիրը, իր շերտերուն շունչը պիտի վնաչնչե ամփարիչները, արդարությունը քոդի պիտի լա իր մեջքին եւ ճշմարտությունը գամար իր գողերուն շուրջ։ Ընդերցում Եսայի Մարգարեի Կիրքեն։ Ուժ տվեք թուրցած սերկերուն եւ զորություն թողթոչ ձունգերուն, ահապեք սրդերը քաչալերեցեք ասելով. Քաչուչուն, մի վախնակ, ահա ձեր աստված զուգա թադաստարի նստելու ձեր թշնամիներուն հետ եւ աստծո հադուցումը բերելու ցեզի, ան անցամ կուկացես բրգելու։ Այնադեն գույրերուն աչքերը պիտի բացվին, խոլերուն ագաչները պիտի լսեն։ Այնադեն գաղը երջերվի բես պիտի վազե եւ համարը պիտի աղաղագե ու երկե։ Ընդերցում Եսայի Մարգարեի Կիրքեն։ Անաբադի մեջ ջուր պիտի ժայթքե, հերերներ պիտի հոսին թեպի դաբաստանները, անշտրի հողը լիճ պիտի գազմե, ձարավութ հողը չրափուխ աղբյուններու պիտի վերածվի, շնաքայերու փնագավայր ամայները եղենքուտ եւ շամփուտ պիտի թարնան։ Զանգած այդ անավադի մեջ միակ բողոդամը պիտի ելա, որ սուրբ ճանապարհ պիտի գոչվի։ Բիզ մեգա անգե պիտի չանցնի, այլ միայն աստծո հետևորդները։